գնահատել եւ արժեւորել արվեստի, մշակույթի, սպորտի երախտավորներին եւ այն մարդկանց, որոնք տասնամյակներ շարունակ բարիք են ստեղծում ու կանգնած են տնտեսության հզորացման եւ հայրենիքի շենացման ակունքներում։ Տարեվերջին անցկացվող ազգային ընտրանի ամենամյա մրցանակաբաշխությունը մեկ հարկի տակ է համախմբել մարդկանց, որոնցից յուրաքանչյուրն իր ոլորտում աշխատասիրությամբ, անմնացորդ նվիրումով մեծ ներդրում է ունեցել պետության կայացման գործում։ Հրաշալի նախաձեռնություն, որ համախմբեց մեր մտավորականներին, սպորտսմեններին, մյուս ոլորտներում մեր հայրենիքի համար աշխատած, ջանք ու եռանդ չխնայած, գործ արած, իսկապես գործ արած մարդկանց։ Եթե մենք դեռ չենք կորցրել ունակությունը գնահատել իրար, դա ամենամեծ բանն է ինձ համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին այս հրաշալի միջոցառումը կազմակերպելու եւ ոգևորելու, պարտավորեցնելու եւ հայրենիքին ծառայել էլ ավելի ուժը մեծացնելու համար։ Դու քեզ որպես անձ, որպես արվեստագետ շատ ավելի լավ ես զգում, երբ քեզ հիշում են, քո գործունեությունը գնահատում են, եւ կարծում եմ դա շատ կարեւոր է, քեզ ուժ է տալիս, որ դու շարունակես շատ ավելի հետաքրքիր աշխատել։ Ինձ որ հրավիրեցին, ես շատ երջանիկ եմ, շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ։ Նախ ինքը միավորող բնույթ ունի եւ գիտնականներին, եւ սպորտսմեններին, եւ դերասաններին, նաեւ շատ հաճելի է, երբ մրցանակ են ստանում իսկապես ճիշտ մարդիկ, դա շատ կարեւոր է եւ գոնե այսպես մեծարել կարող են միշտ, հա, ինչպես հիմա դա արվում է։ Ես ուղղակի այսպես նայում եմ մեր մեծերին ու ուզում եմ, որ բոլորը երջանիկ լինեն իրենց արած գործերով եւ գնահատված ճիշտ ժամանակին։ Շնորհակալ եմ շատ նման մրցանակի համար, ինձ համար մեծ պատիվ է գտնվել այստեղ։ Շնորհակալ եմ բոլորիդ ոգևորության եւ ուժի համար, դա մեզ մարզիկներիս տալիս է մեծ ոգևորություն, որպեսզի մենք կրկին ու կրկին մեր դրոշը եռագույնը բարձր պահենք միջազգային հարթակներում։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալ եմ այս մրցանակը ինձ հանձնելու համար, նաև շնորհավորում եմ մյուս մրցանակ ստացողներին, շատ լավ միջոցառում են կազմակերպել, տարբեր ոլորտների մարդիկ հավաքվել են միտեղ ու այն մարդկանց են հանձնել այս մրցանակները, ովքեր Հայաստանի պատիվը բարձր են պահել տարբեր ոլորտներում, նաև շնորհավորում եմ մյուս մրցանակ ստացողներին, նաև շնորհակալ եմ այս միջոցառումը կազմակերպողներին։ Կրկնակի ոսկե մեդալակիր եմ դարձել, դարձել եմ կրկնակի աշխարհի չեմպիոն։ Շատ ուրախ եմ, որ արժանացա այս մրցանակին։ Ուժեղ ենք, երբ միասին ենք, համոզված են մրցանակաբաշխության կազմակերպիչները, իսկ մրցանակը հայի միասնության խորհրդանիշ է։ Thank you.